գեղեցկություն ռականի մեջ թիթեռների հանդեպ սեր լինի։ Այս երիտասարդները ծնունդով Հայաստանի տարբեր քաղաքներից են, հայկական ամուր ընտանիքներից, որոնց գլխավոր արժեքը հայրենիքի եւ իրենց ժողովրդի հանդեպ ամուր սերն է։ Նրանք կյանքի եւ ապագայի տարբեր ծրագրեր ունեին, բայց հայրենանվեր պարտքին հավատարիմ դարձան հայրենիքի պաշտպաններ, սպաներ ու զինվորներ։ Ծնունդով Մեղրիից եմ, ապրել եմ Մեղրիում, սովորական հայկական ընտանիքում, ավանդական ընտանիքում, 8-րդ դասարանից սկսած արդեն սովորել եմ Երևանի ֆիզմատդպրոցում վերջի 3 տարին, ավարտելով ֆիզմատդպրոցը ընդունվել եմ Երևանի պետական համալսարանի աշխարհագրության բաժինը, համալսարանը ավարտելուց հետո արդեն զորակոչվել եմ բանակ վարտադիր ժամկետային ծառայության ու ծառայել եմ Վանաձորի զորամասերից մեկում։ Ժամկետային ծառայությունը ավարտելուց հետո նորից ետ եմ վերադարձել Մեղրի, այն ժամանակ ենթասպայական հաստիքի էի ծառայում, հետո որոշեցի, որ գնամ սպայական դասընթացների, հինգամսյա դասընթացներին Վազգեն Սարգսյանի համալսարանում մասնակցելուց հետո ստացել եմ լեյտենանտ զինվորական կոչում ու որպես հրետանավոր արդեն ծառայել եմ այն մոտի Մեղրիի զորամասում։ Ես ծնվել եմ ավանդական ընտանիքում, մանկությունս անց եմ կացրել Տավուշի մարզի Ալսվաբերդ գյուղում, մեծ ընտանիք ա եղել, ունեցել եմ հայր, մայր, քույր, եղբայր, ու որտեղ ամեն մեկը իր դերն ու նշանակությունը ունի։ Հաճախել եմ դպրոց Արձմաբերդում, Բաբկեն Աղաբաբյանի անվան միջնակարգ դպրոց, այն ավարտել եմ գերազանց առաջադիմությամբ, 2013-ից 2017 թվականներին սովորել եմ Վազգեն Սարգսյանի անվան ռազմական համալսարանում, համալսարանս նույնպես ավարտել եմ կարմիր դիպլոմով գերազանց առաջադիմությամբ, ծառայության եմ անցել Արցախի հարավային զորամասերից մեկում։ Ծնվել եմ քաղաք Նորհաճնում, հաճախել եմ Հաճնի առաջին դպրոցում, որից հետո ուսումը շարունակել եմ Աբովյանի պետական էներգետիկական քոլեջում որպես էներգետիկ ինժիներ։ Ուսումը սկիզբ թողնելով գնացել եմ բանակ ԵՍՄ ծրագրով, ԵՍՄ ծրագրի հենց առաջի զինվորներից եմ եղել, որից հետո արդեն ծառայությանս մի քանի ամիս էր մնացել, որ ավարտեի, ու պատերազմը սկսվեց։ Ծնվել եւ մեծացել եմ քաղաք Վանաձորում, Վանաձորում կրթությունս անցել եմ Թիվ 10 ավագ դպրոցում, այնուհետև Վանաձորի պետական գյուղատնտեսական քոլեջում, ավարտելուց հետո անմիջապես զորակոչվել եմ բանակ 2019 թվականին, տարի 3 ամսվա ծառայող էի, երբ սկսվեց պատերազմը։ Նրանք մասնակցել են 44-օրյա պատերազմի մարտերին եւ ծանր վիրավորվել։ Նրանց կյանքը փրկվել է հայ բժիշկների հմտության շնորհիվ, բայց նրանք կորցրել են քայլելու կարողությունը։ Նրանց օգնեցին զինվորի տուն հասարակական կազմակերպության մասնագետները։ 2020 թվականի հոկտեմբերի 3-ից արդեն եղել ենք Իշխանաձորում, հետո արդեն հաջորդ օրը տեղակայվել ենք Ջաբրայելի մարտական դիրքերում ու արդեն մասնակցել ենք մարտական գործողություններին։ Հոկտեմբերի 10-ի գիշերը, լույս 11-ին արդեն հակառակորդի անօթաչու թռչող սարքի հարվածից ստացել եմ բազմաբեկորային վիրավորում։ Վիրավորվելուց հետո ինձ տեղափոխվում են Գորիսի մի վանդանոց, բժշկական կենտրոն, այնտեղ թոքսեն վիրահատում, թոքի վիրավորում ունեի, այնտեղից էլ նույն օրը ուղղաթիռով տեղափոխում են Երևան, Երևանի բժշկական կենտրոն, ու այնտեղ մի քանի վիրահատություն անցելուց հետո մոտ 50 օր հիվանդանոցային բուժումից հետո դուրս եմ գնում հիվանդանոցից ու նույն օրը արդեն տեղափոխվում եմ զինվորի տուն վերականգնողական բուժման։ Պատերազմի առաջին իսկ օրվանից եղել եմ Մարտադաշտում, իմ հետ նաև այլ ճակատում իմ հարազատ եղբայրը նորակոչիկ էր, էլի եղել է Մարտադաշտում։ Ես վիրավորվել եմ 2020 թվականի հոկտեմբերի 25-ին հակառակորդի ավիարումբի հարվածից, ստացել եմ ողնաշարավողնուղեղային վնասվածք ու ցավոք սրտի նոյեմբերի 8-ին եղբայրս Շուշիում ստացել է մահացու վիրավորում եւ զոհվել է Շուշիում։ Հոկտեմբերի 16-ին վիրավորվում եմ ԱՏՍ-ի հարվածից, վիրավորվելուց հետո ինձ տեղափոխում են Գորիս հիվանդանոց, այնտեղ առաջ օգնությունն են ցույց տալիս, ու անմիջապես տեղափոխում Երևան ուրուցքաբանական հիվանդանոց, այնտեղ վիրահատական միջամտությունները ավարտելուց հետո տեղափոխվում եմ զինվորի տուն եւ սկսում եմ իմ վերականգնողական բուժումը։ Վիրավորվել եմ Հադրութի հատվածում, վիրավորումից հետո տեղափոխել են
Երևան, Երևանում անհրաժեշտ վիրահատություն ծանոթանալուց հետո, մի օր ժամանակ հետո տեղափոխվել եմ Զինվորիտուն, որտեղ սկսել եմ իմ վերականգնողական բուժումները։ Զինվորիտունը սոցիալ վերականգնողական կենտրոն է, այստեղ բուժում են ստանում թե ֆիզիկական խնդիրների դեպքում, այսինքն ամենատարբեր, ամենածանր վնասվածքներից հետո հնարավոր է իրականացնել վերականգնողական բուժման բոլոր փուլերը, սակայն մենք ոչ միայն զինվորների ֆիզիկական բուժմամբ ենք զբաղվում, այլ նաև սոցիալական, հոգեբանական վերականգնման ծրագրերով։ Կարևորագույն կետերից մեկը դա մարդու անձի սոցիալական վերականգնումն է, այսինքն երբ վերականգնում ես կրթությունը, վերականգնում ես իր սոցիալական առօրյա գործողությունները, աշխատանք։ Միջև այդ անհնարին էր թվում սենց գոյատևելը, որովհետև մտածում ես, եթե չես կարողանում շարժվել, կյանքը ավարտվում է, որովհետև ամեն ինչում քեզ ինչ-որ բան է պետք, բայց զինվորի տուն գալուց առաջին իսկ օրվանից հետո հասկանում ես, որ ոչ մի բան ավարտված չի, որովհետև դու առաջին իսկ օրվանից ինքնուրույն կարողանում ես մահճակալից տեղափոխվել անվասայլակ, անվասայլակից տեղափոխվել մահճակալ և այլն։ 5 ամիս բուժում անցնելով զինվորի տան աշխատակազմի, բժիշկների, հոգեբանների, մի խոսքով մեծ այդ խմբի շնորհիվ դառանք լիարժեք ինքնուրույն մարդիկ։ Այստեղ թե ուսում ստացա, թե աշխատանք գտա, թե շուտով էլի ուսում կստանամ ու նոր աշխատանքների կանցնեմ։ Զինվորի տանը անցանք մի քանի ծրագրերով, օրինակ ես մասնակցել եմ կադաստրային գործի, հետո ընդ ծրագրավորում սովորեցի մի քանի ամիս, մի խոսքով, բայց վերջում կանգ առանք թիթեռներով կոմպոզիցիաների պատրաստելու վրա։ Մենք հասկացանք, որ կյանքը շարունակվում է ու պետք է ապրենք, պետք է ապրենք բոլորիս համար, պետք է ապրենք մեր առաջինը մեր ընտանիքների համար, երկրորդը հայրենիքի համար, որ ամեն մեկս մեր ուժերի ներածին չափով կարողանանք ինչ-որ օգուտ տալ հայրենիքին։ Վարդանը, Գևորգը, Էրիկը և Հայկը իրենց համար անսպասելի մասնագիտություն, ավելի ճիշտ արվեստի ոլորտ բացահայտեցին։ Օգնեց ամերիկահայ Էլեն Առաքելյանը։ Էլենը նրանց սովորեցրեց թիթեռներից նկարներ ստեղծել։ Շուտով երիտասարդների ստեղծագործությունները սկսեցին ցուցադրվել։ Նրանք նույնիսկ կազմակերպություն հիմնեցին, որը կոչվում է Beauty by Soldiers, գեղեցկություն զինվորներից։ Կոմպոզիցիաների վաճառքից գոյացած հասույթը օգնում է ոչ միայն այդ տղաներին, այլև նման ճակատագիր և առողջական խնդիրներ ունեցող մյուս երիտասարդներին։ 2021 թվականի փետրվար ամսին Լոս Անջելեսից տիկին Էլեն Առաքելյանը գալիս է Հայաստան կամավորական սկզբունքով, որպեսզի ինչ-որ բանով օգնի վիրավորում ստացած զինծառայողներին և իր հետ բերում է իր արվեստը իրանց տներում ու իրանց կյանքում էլ այս գեղեցկությունները, որ լինեն։ Հետո մյուս արդեն նպատակը այդ վաճառքից առաջացած հասույթները արդեն փոխանցվում այդ մեզ, մեր բուժմանը, մեր աշխատանք ունենալուն ու մեր նման տղաների բուժման նպատակներին էլ փոխանցվում։ Մեր ծրագրից ամբողջությամբ ուղղվում է մյուս զինհաշմանդամների խնդիրների լուծմանը, այսինքն երբ որ տղաները պատրաստում և վաճառում են կոմպոզիցիաները, նրանք գիտեն, որ ստացված շահույթը ոչ միայն իրենց աշխատավարձերն է ձևավորում, այլ նաև մի այլ զինհաշմանդամի է օգնում, սա ևս մեծ ոգևորություն է։ Մի խորհուրդ եմ ես միշտ դնում թիթեռների հետ, երբ որ թիթեռները իրենց կյանքը ապրում ու մահանալու շեմին են լինում, իրենք զգում են, երբ են մահանալու, իրենց կյանքը երբ ավարտվելու, ու իրենց թևերը իրենք փակում են, ու այդ ձևի այդ ձևով թևերը փակված մահանում են, ու այս թիթեռները երբ որ գալիս են մեզ մոտ այդ թևերը փակ վիճակում, ու մենք իրենց թևերը բացում ենք այստեղ, ու դրանով ոնց որ թիթեռին տալիս ենք նոր կյանք, այդ նոր կյանքում իրանք էլ երբեք այդ թևերը չեն փակելու ու միշտ ապրելու են։ Երիտասարդներին կյանք վերադարձնելու գործում մեծ դեր խաղացին ոչ միայն մասնագետները, այլև նրանց կամքի ուժը և լիարժեք կյանքով ապրելու ձգտումը։ Նրանց նվիրվածությամբ սատարում են ծնողները, կանայք ու երեխաները, որոնք օգնում են տղաներին պահպանել իրենց ուժերի հանդեպ վստահությունը, հաղթահարել դժվարությունները, նոր ծրագրեր կազմել և առաջ շարժվել։ Ամուսնացել եմ 2019 թվականին, դեռ պատերազմից առաջ, կնոջս Աննան այդ է,
Այն ժամանակ նոր ամուսնացել ենք, մոտ մի տարվա ամուսիններ ենք, որ արդեն սկսվեց պատերազմը, անընդհատ ինչ-որ ծառայության հարցերով, ընտանը շատ քիչ էի գիշերում, բայց երբ որ արդեն սկսեց պատերազմը, ես ոչ մեկին չէի ասել, միայն եղբայրս էի ասել, որ արդեն տեղափոխվում ենք Ջրական, պատերազմի առաջել ու հիմա էլ կինս իմ կողմն է եղել ու միշտ իմ համար այն որ հենման աղբյուր է եղել, կարևոր է եղել իր դերը իմ կյանքում, թե վիրավորվելուց առաջ, թե հենց այդ վիրավորման պահին ու դրանից հետո էլ, ու շարունակում ենք էլի մենք մեր ընտանիքը ինչպես պահպանել, իմ այս կարգավիճակը ոչ մի բան չի փոխվում, ոչ իմ համար, ոչ իր համար, նաև կինս է մեծ իր դերը ունեցել, այն հայացքով չի նայում էլի, որ ես անվասալիակին եմ կամ ինչ-որ մի խնդիր ունես, դու էլ արդեն ես աշխարհին ու բոլորին էլ այդ նույն սիրուն աչքերով ես նայում։ Բնականաբար հուսահատություն բոլորիս մոտ է լինում և իմ մոտ, և ընտանիքի մյուս անդամների մոտ, բայց կնոջս կողմից երբեք այդ հուսահատությունը ես չեմ զգացել, առաջին ուշ տվողը ինձ հենց ինքն է եղել, որովհետև միջև հիմա ես իրան եմ ուշ տալիս, ինքը ինձ է ուշ տալիս, մեկը մյուսի փոխ լրացնելով ապրում ենք, իսկ տղայի սառումով տղաս մեր ընտանիքում կոնկրետ եղբորս մահից հետո ինքը մեր ուժն է, որովհետև երբ տեսնում է ինչ-որ մեկը տխուր է, գնում է, ուրախացնում է միանգամից, սկսում է իր հետ խաղալ և այլն և այլն, ապրեցնում է բոլորիս։ Առաջնայրդ ինձ ուժ է տալիս իմ ընտանիքը, իմ եղբայրի մայրս և հայրս, իմ ընկերները շրջապատս, ես նրանցով եմ սնվում։ Ամեն դեպքում հայրենիքի հիմքը ամենաառաջին ընտանիքն է, այդ քո փոքր ընտանիքը, որը այդպես գնահատելով, սիրելով, դու արդեն ավտոմատիկ սիրում ես այն քո մեծ ընտանիքը, հայրենիքը։ Վարդան, Գևորգ, Էրիկ և Հայկ, այս չորս երիտասարդները սիրում են իրենց յուրացրած արվեստը, բայց նաև այլ մասնագիտություններ են ձեռք բերում։ Նրանց նպատակասլացությունը, համառությունը և կենսուրախությունը ապացույցն են այն անսպառ կենսական ուժի, որն ապրում է հայ ժողովրդի հոգում։ Հիմա զինվորի տան օգնությամբ ես սովորում եմ ծրագրավորում անգլերեն, ուժերս փորձելու այդ ոլորտում, կա հետագա պլանները խորանալ հենց ծրագրավորման մեջ, բնականա թիթերներով կոմպոզիցիա պատրաստելը դուր չի մղվում պլաններից, որովհետև դա կա, մնալու է, բայց հիմնական ուղղությունը ուզում եմ փորձեմ ուժերս ծրագրավորման մեջ։ Նաև արդեն պարիխումբը ձևավորվեց, սկսեցինք մենք էլ արդեն սայլակներով մենք պարելը ու արդեն Պարոնյանի անվան թատրոնի պարող աղջիկների մասնակցությամբ ու արդեն մեր պարուսույցի միջոցով սկսեցինք զբաղվել պարովել։ Ուզում եմ ծրագրավորում սովորեմ ու անգլերեն լեզու, հետագայում ամեն դեպքում մասնագիտությունը հետագայում պետք կլինի, ուզում եմ սկսել ու սովորել այդ երկուսը։ Ընդհանրապես ուսումնասիրել եմ մարքեթինգը, ընդհանուր մարքեթինգի հիմունքները և ինձ այդ ոլորտը դուր է եկել, պատրաստում եմ այդ ոլորտի մեջ խորանալ, կողքից արդեն անգլերենն էլ, դե էլ ինչ մարքեթինգ առանց անգլերեն, պես արդեն ավելի առաջ գնամ։ Սովորել եմ տարբեր ծրագրեր, մարքեթինգ եմ սովորել, բայց հիմա նախընտրեցի թիթեռներով աշխատանքը, հիմա փորձում եմ և այլ բան սովորել, տեսնեմ իմ մեջ համատ։